Մենք ընտանիքակենտրոն ազգ ենք։ Շատ ազգագրագետներ այսպես են արտահայտվում մեր ազգի մասին։ Կարևորը երեխեքը լավ լինեն։ Սա արդեն թամադաների ու քավորների հայտնի կենացների շարքից է։ Երկուսում էլ արտահայտված է երեխաների ապագայով մտահոգվածությունը։ Իսկ մեզանից քանիսն են նրանց վերաբերում որպես անհատների։ Երբ սովորում էի 6-րդ դասարանում, ռուսաց լեզվի գրքում հարց էր տրված։ Ծնողներդ հաշվի առնում են կարծիքը տան ինչ-որ բան փոխելիս, օրինակ խոհանոցի կահույք ընտրելիս։ Ես պատասխանեցի այո։ Պատասխանը չզարմացրեց ուսուցչիս, ոչ միայն այն պատճառով, որ ես դասարանում միակ այո պատասխանողն էի, ոչ էլ նա համոզված էր, որ մեր ընտանիքն այդպիսին է, այլ ուղղակի նա չհավատաց ինձ։ Երբ վերադարձա տուն, փորձեցի հասկանալ, թե որն է պատճառը։ Գտա շատ դեպքեր, երբ բաժակի գույներն ընտրելիս նշել եմ կապույտը, բայց գնել են կարմիրը, նշել եմ փոքրը, բայց գնել ենք ավելի մեծը, բայց գրեթե երբեք չեմ զգացել, որ իմ կարծիքը հաշվի չի առնվել։ Արդյոք կարելի է դրական խտրություն անվանել վարքային այն առանձնահատկությունը, որը ծնողներից շատերը ցուցաբերում են երեխաների նկատմամբ։ Նրանց հետ են պահում կյանքի իրենց սեփական փորձը ձեռք բերելուց, ընտրում են առավել ճիշտ ուղին իրենց տեսանկյունից։ Այս կապակցությամբ ամերիկացի մանկագիր Ռոբերտ Հայթլայնը նշել է. նրանց կյանքն ավելի հեշտացնելով մի հաշմանդամեցրեք ձեր երեխաներին։ Մի արա, չի կարելի, ամոթ է, տգեղ է։ Հիշում եմ դպրոցում միշտ լինում էին հեղափոխականներ, ում համար չի կարելին կախարդական էր։ Ոչ թե չէին անում, այլ չի կարելին հատուկ էին խախտում։ Իսկ հենց կպնում էին արժանապատվությանը, վերջ։ Աթոռին կոճգամ դնելուց մինչև դպրոց մկներ բերելը կարող էին վրեժ լուծել։ Ոչ, չէ, չի, ոչ թե խրախուսում, այլ պատժում են երեխային։ Ամոթի սկզբունք արտահայտությունը նույնիսկ դիվանագետների շրջանում ընկալում է իբրև պատժի տեսակ։ Հենց վերջերս քրոջս 3 տարեկան աղջկան հարցրի. «Տաթև, մանկապարտեզ գնում ես»։ Ոչ, իսկ ինչու՞։ Ես այդպես եմ որոշել։ Այս փոքրիկ մարդկանց ուղեղի մեխանիզմ ուսումնասիրելու համար դրան ծանոթանալ է պետք, իրենց իսկ խոսելու շնորհիվ։ Սովորեցրեք երեխային ոչ թե ինչ մտածել, այլ ինչպես մտածել։ Հայտնի ամերիկացի Մարգարետ Մեդի խոսքերն են։ Եվս մեկ այլ արտահայտություն, որի հետ չի կարելի չհամաձայնվել։ Ծնունդով աֆղանցի Խալեթե Հուսեյնի խոսքերն են. երեխաները ներկելու գրքեր չեն, որ գունավորենք մեր սիրած գույներով։ Երեխաներին պետք է սովորեցնել նաև պատասխանատու լինել իրենց արարքների համար։ Մի թափիր խաղալիքներդ արտահայտությունը կարելի է փոխարինել, եթե թափել ես խաղալիքներդ, հավաքիր։ Եթե նեղացրել է բակի ընկերոջը, հայրիկներ, մայրիկներ, նրանց փոխարեն տուժածի ծնողներին ներողություն մի խնդրեք։ Կներես բառն ասելը կոփում է ձեր երեխային։ Իսկ ինչպես ենք դիմում մենք նրանց։ Հաշվի նստում ենք նրանց հետ։ Հաճախ եմ դիտարկում դեպքեր, երբ մեծերի ներկայությամբ փոքրերի նույնիսկ դիմելու ձևն է փոխվում։ Մի անգամ շատ ծիծաղելի էր, երբ ընկերուհուս մոտեցավ իր ծանոթներից մեկը ու տեսնելով մի ձեռքին 2-րդ դասարանի երեխային բռնած եւ մյուս ձեռքին շան վսկապը հարցրեց. «Օ, ինչ լավն է շունիկդ, քանի տարեկան է, իսկ աղջիկդ քանի»։ Սովորեցրեք ուրիշներին անձամբ դիմել ձեր երեխային, ոչ թե այնպես, ինչպես կդիմեին օրինակ շներին։ Դարձրեք երեխային ձեր լավագույն զրուցակիցը։ Որևիցե ծնող չի ուզենա իր հասցեին լսել, դու միևնույն է ինչ չես հասկանա արտահայտությունը։ Որպես ապագա մայր հենց այս եմ ունենալու իմ մայրական կոնվենցիայում, երեխաների սարժանապատվության հարգման խարտիայում կամ ինչպես ուզում եք անվանեք այն։ Դոստոևսկին ասել է. հոգիդ բուժվում է, երբ շփվում ես երեխայի հետ, այնպես որ դուք գիտեք ձեր դարմանը։